Վիճակը բավական նման է արտաքուստ, կան եւ ներքին տարբերություններ։ Արդեն 23-ին պարզ էր, որ ընտրությունը բողոքական է։ Եվ դրա լավագույն վկայական էր, որ ընտրությունները հազիվ են կայացել, որովհետև 71% չէր եկել ընտրությունների։ Հիմա ընտրողների թիվն ավելի մեծ էր, բայց ավելի մեծ էր նաև այդ բողոքական զանգվածի քանակությունը։ Ահա ինչու, ըստ երևույթի, ընտրությունները չկայացան, որովհետև մարդիկ ընտրում են ոչ թե ինչ-որ բանի համար, այլ ինչ-որ բանի և շատ կոնկրետ իշխանությունների դեմ։ 23 թվականից հետո անցած ժամանակաշրջանը չբարձրացրեց իշխող կուսակցության և վարչապետ Փաշինյանի վարկանիշը, այլ ըստ երևույթի ճիշտ հակառակը։